Մենք զգում ենք, որ անջատումները հաճախակի են, բայց իրանք ժխտում են։ Լինի Երևանում, լինի Արտաշատում, լինի Գյումրիում, լինի Իջևանում, ժխտում են, ասում են՝ «Տա այդպես էլ պիտի լինի։ Տա պիտի լինի այդ անջատումները, որպեսզի արանքում կարողանան, ասենք, վարպետները կամ մասնագետները կարողանան ստուգումներ անել»։ Տանք արհեստական բան է, որ անջատում են։ Իսկ ճիշտ մնում է Սամվել Կարապետյանի օրոք, հիմա էլ այն նոր բանի նշանակած ղեկավարի, այս նոր ղեկավարը 100%-անոց Փաշինյանական է, բնականաբար պիտի պաշտպանի Փաշինյանի թեզերը։ Իսկ Սամվել Կարապետյանի օրոք այն ինչ որ Սամվել Կարապետյանը արել է ՀԵՑ-ի հանդեպ, մենք տեսնում ենք Տաշիրի գործերը, փակեց, գումարները մսխեց, որից հետո ինքը արդեն սկսեց հետևել Սամվել Կարապետյանին։ Սամվել Կարապետյանը վաղ թե ուշ, վաղ թե ուշ ազատվելու է, վաղ թե ուշ ընտրությունները լինելու են, եւ եթե չհետաձգվի, ապա իշխանությունը փոխվելու է։ Իսկ եթե փոխվի, բոլորի աչքերում ժպիտներ շատ ենք տեսնելու։